La va a Titan. Yeah. Eli gerume mai gen vor teften sem mtatsu mai sinken chishtes yes en sensem mtatsu mai sinken kichtes karogh amenas kot tesatsum hamel mishtes vrazum ko aratsum mai sinken chishtes shat marzu heshten han geres a mech gidem uren hanum ins har geres kichtes te karumes kichtes te jghaynes a pet te galunov spides sghales vor chishte ch gides te chishtes kes sghal sarke pokhoy haylum mech chara ժպիտս կամ ես եմ չարացը, չեմ ջոգում պոխոյ, ապե պոխոյ, ստեմ պոխոյ, երբ որ թողում է ինձ, փոխում է ինձ, կյանքը ապես փոխում է ինձ, ես մեջիցս մտքերը անեմ ու լորդեմ, իզնի ձեր ու թո հետանապե, կեզ դեպի մեզ ճամպեքը կուղորդեմ, ով չգա թո հետապե, սորդը պերկանայում ես եկա որդեն, կամ է որդից բետար, ապե պողի համար երկան ենք մորդեն, ինչնա պողից բետար, ապե ես մեջիցս մտքերս հանեմ լորդեմ, իզնի ձեր ու թո հետան, ապե կեզ դեպի մեզ ճամպաները կուղորդեմ, ով չգա թո հետապե, սորդը պերկանայում ես եկա որդեն, կամ է որդից բետար, ապե պողի համար երկան ենք մորդեն, ինչնա պողից բետար, ապե ինչ նա փողից բետար, բետար, սուտը, ինչ նա փողից բետար, մեկ է սուտը. Սախապում են եմ գլուխ են գովում, ես գլուխ գովանների գլուխն եմ բովում, դու գիտես որ հացնա մեղավոր սովում, դու գիտես որ օծնա ոտերի տակ սողում, դու գիտես որ մենակնա սաղին փոխում, դու գիտես ախ կյանքնա մենակ փողում, դու գիտես երակնա թմրամոլը կողում, էլ ամեն ինչ ինչը կեզ աստված չի թողում, ինչը կեզ պապատ չի թողում, ապ մի արա թաքում, տարիների հետ պրոստը աշկ են փակում, հետո շատ ես մտնում, շատ ես անքուն, ես շատ ես մտնում, շատ ես հակնում, երկար ես փակվում, ապ դու քո մեջը մտոբի ուզում ես աշխարի վերջը, որդե այդ աշխարի վերջը, մտովի հասնեմ էդ աշխարի վերջը, էջը կամ է, հայլին ասումա, որ էլ չկամ, դուրն էլ ասումա, սրանց ասա, որ էլ չկան, է, որ ներվեր չկա, որ կնգնես կջարդվես, որ թե վեր չկան, ապե ասումա, է, ոնց որ ոթը պակասումա, սեմպլը սենցեր պետք օգտագործել, սենցեր պետք օգտագործել, նա, մեկ, մեկ, ես սեմպլը սենցեր պետք օգտագործել, առանց կարերի ես սկսեմ քարկոցել, ես քնածի եմ ողջ եմ պետք էլ գործել, ականջները ճույս աղբորձում են խոցեն ստե իրանց կակը, որտեղ մնացել են տակը, որտեղ քո համար ոնց որ հնացել է պակը, կամ էլ չի եղել, որտեղ իրանցից փոքրես, հիմա իրանք են ուզում, որ դու իրանցից օգնես, բայց դες դե լսի, ես ինչ եմ ասում, ուշադ ուշադ դիր, ես ու չեմ ասում, ու դաժի դժողքում ես ու չեմ ասում, կաղմ ասում լրում են, բայց ու չեն ասում, հա պանչս ընդգծ, բավն ենց լավըն էր, մարդկայիտը սեր, հենց որ լավըն էր, են աշխարում տարող հենց ես նավըն էր, հենց ենց լավըն էր, ապե ես էլի կոր եմ, օրերում նման ողքոր եմ, լուսնին ճամփ եմ արևին շոր եմ, ես կան օրա ինչ որ դիրխոր եմ, սաղ տժում եմ, բայց ես դիրխոր եմ, այս թվում ա որ ումոր են, անում նոր են, յանի սաղստ է ու բարի, ես սաղին չոր եմ, ու նման բեմ չարի, բայց դե չեմ խապնվում դարինս, փոսում լրված ես թե շոշի գահինս, գահնես տվել թե նոր գահինս, դել ես մեր տողերին նոր հարկայինս, լավ է թումա տարինս, ես իզմենի մեջ, ճասում են տալիս են քրիսներին վերսներին, ես իզմենի մեջ, կամ ես թե քրիս են քրիսների մեջ,
Միգնա հետ, միգնա միգնա հետ, թե ճամպետ կտելես ուրեմ միգնա հետ, միգնա միգնա հետ, սխալ ճամպետ կս շատ դեն լիքնա հետ, լիքնա լիքնա հետ, միգնա միգնա հետ, միգնա միգնա հետ, թե ճամպետ կտելես ուրեմ միգնա հետ, միգնա միգնա հետ, սխալ ճամպետ կս շատ դեն լիքնա հետ, լիքնա լիքնա հետ, թե ճամպետ կտելես ուրեմ միգնա հետ, միգնա միգնա հետ, միգնա միգնա հետ. Megan, Եպ ես փոքր էի, ուզում էի մեզ շոքով փոքր էի տուն, փոքր մոքր էի, բայց խոսքերիս մեզ չկար երդում, համ շատ լոդր էի, համ կողից տասով կեքնեին խեղթում, բայց կարայի միատ երկտող գրեի, որ տպեին թերթում, կարայի քեզի ես շատ մոտ լնեի, բայց չի գա ձեր տուն, ու կարայի առանց դատվելու քնեի բերդում, հաուլիքը եղել ապը բերդից պրամո մեր տուն, ոնց որ մարսից նեպտուն, գազելներով էտում, ես իմ որն էի հերթում, բայց դե եսի Հայաստանը, փողը թուղ տապես, դե էտ ոչ մեկ չի հասկանա, փողից չեմ կարում, ես տականամ, կայֆերը շատ էին ու ես հենց սախին էլ հակա, մամ, Քեզ երբեք ապե ես չեմ ասի, որ լավ չեմ, թազաբանդ եմ անգալիս, որ ես մեկից փախ չեմ, ապես սրանց էլ բան միտ ու սրանք ոնց որ լավ չեն, եկյում ես խապում ապե ու ես կոպս հավ չեմ, Քեզ երբեք ես չեմ ասի, որ լավ չեմ, թազաբանդ եմ անգալիս, որ ես մեկից փախ չեմ, սրանք ոնց որ լավ չեն, եկյում ես խապում արա ու ես կոպս հավ չեմ, Լավատ կանք, բրատ լրի վամպարտ ապարատ ենք, հարմանդ խաղկանք, ապես շախմատ վերջի կարգենք, մամատ սուրպա, պապա թակավոր, կո համար մարմանդ առանց թակարդ, առաջ գնա մի քիչ սպասի լուսը թոբացվի համբերի բա, ով է չի բժվում ինչքան էլ փողը հաբերինտա, կյանքը ինձ մի տե կորցրել է լրիվ լաբերինտա, սաղս է ձգում ենք, որ վերջում մեկը մեր ցավերին գա, Հասի ոնց ես, ասի ճիշտ ես, ապե եպը դի սխալ գործ ես, խմի հետը դասխած թույնը եպը դի էտ փորձ ես, ասի ոնց ես, ասի ոնց ես, ապե ես կեզ երբեք չեմ ասի, որ լավ չեմ, թազաբանդ եմ անգալիս, որ ես մեկից փախ չեմ, սրանք վապշե ոնց որ լավ չեմ, հեկյում ես խապում ապե, հո ես կպս ավ չեմ, Thank you.
Lesen im Sengse. Apropos Kruze, lesen im Sengse. Lesen im Sengse. Wesen im Fress, aber Sengse. Lesen im Sengse. Im Sengse. Lesen im Sengse. Wesen im Fress, aber Sengse. Lesen im Sengse. Im Sengse. Lesen im Sengse. Wesen im Fress, aber Sengse. Lesen im Sengse. Im Sengse. Lesen im Sengse. Wesen im Fress, aber Sengse. Pau, es me knecker acum im sens pau. Es repas pare zoom meng papal. Voci biolog, ia cam papantes. Ker acum im pau. Eli text im padron et hapan. Gine minz nis pas mes mis lav ban. Es em ish lav kai fem tali lav plan. Lesu slav gan. Ka paris agin je for iar gan. Et e vizke fur ner to iar dan. Im lezun gidi deri iran stan. Yes, kodem em ish shrunk bound. Yes, chora num em isk shte sach down. Gentronitz ker acum im uptown. Spasum em zang gena se lav ban. Scanciu mem love ban, scanciu mem ape tapan, yeah. Gatzelen clav plan, che scanciu mem ape tapan, yeah. Gatzelen cu caplan, che scanciu mem cape tapan. Te sincena num lezvo, vis du lezvo, va numez zazvag ban, yeah. I smell pussy, yeah. I smell pussy, ey, ey. I smell pussy, yeah. I smell pussy. Apropo kruze, lezu nim zinksa. Lezu nim zinksa. Vis ni vres ape zinksa, yeah. Lezu nim zinksa. Im zinksa. Lezu nim zinksa. Vis ni vres ape zinksa, yeah. Yeah, lezu nim zinksa. Im zinksa. Lezu nim zinksa. Vis ni vres ape zinksa. Lezu nim zinksa. Im zinksa. Lezu nim zinksa. Vis ni vres ape zinksa. Mjat kultu es, asi mes. Mjat kultu es, jel e hasi mes. Me qësht që por të sart nës të skasi bës. Jesër kjes që im lesë më petar si pes. Hasi mes, mjat kultu es, jel e hasi mes. Kjes mi baja petar za harsi pes. Ste sakh pes, ajna petar si pes. Hasi mes, mjat kultu es, jel e hasi mes. Kjes mi baja tar za harsi pes. Ste sakh pes, ajna petar si pes. Tarsi pes, yeah. Apet harsi pes. Kez mi bej taza harsi pes. Shtej sakh pes, saj në pët harsi pes. Me kan luz mutat zjeton. Oga se psoh pa gogle ka beton. A es ka ak vatna u që gjde sura geton. Më t'kjere se tem tali, belge luhat e vedron. Underground me dron që ap kone që ndeng në le es qa u drama në të zhetone që es mona të tonës që kan kërqisht nër ka cra vor qërën që thër që nër për që. Yeah, ha ap me thër që nër për që. Kam tërë për kënë që. Ka për që një me atër që nërë për që. Da nda aga për slogë, glorë vë me këtës. Katë skajtë në lisë likë për që atësat. Latës kam të rekë darën darën atësat. Që të darën që gënë atësat. Për da nda aga për slogë, glorë vë me këtës. Të isë atës për që atësat. Për latës kam të rekë që të darën atësat. Në të cëtës, Danë dhe aga për slogë, glorë vë me këtës. Anë ka hirë kërëm shëke më ka të sratës. Petë kënë milionerë, sakë dërë nere batës.
Մեկնեմ միլիոններ լվացը, ով գերած խմած, ով կոխած դեղած, պատմություններ խոսացվող, հեղած չեղած, կապ չունի, ավատա պետք կգա քեզ, ձեր կտա եւ շատը պետք չգա քեզ, վերջ չկա ամեն ինչի, ինձ է քեզ, հեզ որոջա քո փայտեզը, ես երկի հիշեցի հետո քեզ, ես իմ ինչի, միշտ քեզ ամեն ինչ, դանդաղ ապես լուգ, լուրվում ենք ցած, քաց կալիք հետներս փչացած, լաց կան տղեք դարնացած, չը դարանջ խայնցած, լաց կան տղեք չը դարնացած, քաք սլուր դարավ բերան բաց, դանդաղ ապես լուրվում ենք ցած, տեսած փչացած, դանդաղ ապես լուգ, լուրվում ենք ցած, քաց կալիք հետներս փչացած, լաց կան տղեք բերան բաց, շփոթված են ապելած կան տղեք չը դարնացած, արեք դարանջ խայնցած, քաց կալիք հետներս փչացած, դանդաղ ցած ցած. Петь, что вы сняли. Угу. Ну что же, Антон, как у тебя настроение? Нормально. Да? На что-нибудь жалуешься? Бьют меня. Кто тебя бьет? Ну вот эти ребята из третьего. Из третьего чего? Отделения. Ну а за что они тебя бьют? Да ни за что. Да? Не хочу больше у вас здесь находиться. А до этого ты где лежал? В 15. А в 15 никто не бил? Не тоже обижали. Тоже обижали? А почему тебя обижают? Да не знаю. Может быть, ты себя как-то неправильно ведешь? Не надо об этом говорить. Не надо об этом говорить. Хорошо. Значит, настроение у тебя хорошее, да? Сколько лет тебе? 19. 19? В каком году родился? В 76-м, 19 марта. Угу. Антон, а какое у тебя образование? Никакого. То есть? У меня диплом сделан за так. То есть? За что за так? Знаешь? Да? А ты учился чему-нибудь? Да нет, толком и не учился. Ну, все-таки, ты считать умеешь? Ну, немножко. Ну, можешь, например, 10 умножить на 8? 80. А 5 умножить на 4? 20. А 7 умножить на 8? Не знаю. Ну, даже подумать не можешь. 7 на 8. 7 на 8? 8 на 7. Да? Не умеешь умножать, да? Ну, а ты чего-нибудь читал какие-нибудь... Только матерные книги. Ну, нет. У нас тут только все приличное должно быть. А вот известных каких-нибудь книг там, «Три мушкетера»... Нет, только «Три века поэзии русского Эроса». Ой, боже мой. Там тебя... Лука Будища, Фрофа. Да, нет, ну, про Эрос мы не будем с тобой обсуждать. Ты у нас почему-то очень такой интересует. Ты все время девочками интересуешься, да? Так, ну ладно. Антон, а ты давно болен? Давно. А чем ты болен? Шизуха. А что это такое? Шизофрения. А откуда это? С детства. А что это такое?